Մեր հասարակությունը ունի ընտրության լայն հնարավորություն, քանակական իմաստով, բայց որակական իմաստով ընտրության մեծ հնարավորություն չունի, եւ ես կարծում եմ, որ կրկին մեր գիտակից հասարակությունը անսալու է իր բարձր քաղաքացական պատասխանատվությունը եւ առաջիկա արտահերտ ընտրություններում իր ձայնը տալու բոլոր այն պատասխանատու քաղաքական ուժերին, ովքեր սրտացավ են այս պետության համար, ովքեր գիտեն անվտանգության եւ անվտանգ ապրելու, խաղաղ ապրելու, արժանապատիվ խաղաղություն ունենալու եւ մեր հասարակության համար քայլ առ քայլ ապահովելու կայուն, արժանապատիվ եւ զարգացող ապագա։ Պատիվ ունեմ, դա շինքը ունի նաեւ միջազգային լայն աջակցություն, մի շարք իր միջազգային գործընկերների կողմից, իսկ սա խոսում է այն մասին, որ մենք նաև արտաքին քաղաքականության ակտիվացման, մեր երկողմ և բազմակողմ համագործակցության տարբեր գործիքակազմով շատ արագ կարողանալու ենք ոտքի կանգնեցնել Հայաստանի Հանրապետության արտաքին գործընկերությունը, վստահություն ձեռքբերել, պատվով և արժանապատիվ համագործակցություն սահմանել, դրանով իսկ ինչպես անվտանգության, այնպես էլ տնտեսական, քաղաքական, մշակութային զարգացման համար շատ արագ մեծ տեմպերով հիմքեր դնել։ Հայը անպատիվ չի ապրել իր պատմության ընթացքում։ Պատվով ապրել է, պատվով զոհվել է, պատվով վերածնվել է։ Եվ այդ վերածնունդը շուտով լինելու է։